Սերգեյ Բագրատյան Համեցեք։ Շնորհակալություն, Պարոն Բաղրամյան, հարցս վերաբերում է էներգետիկայի ոլորտին, մասնավորապես փոքր հիդրոէլեկտրակայանների մի մասի ժամկետները լիցենզավորման, արտադրության լիցենզավորման ժամկետները լրանում են և մտահոգություն ունեն այդ ընկերությունները, թե ինչպես է տեղի ունենալու հետագա ընթացքը, այսինքն լիցենզավորումը շարունակվելու է ինքնաշխատ մեխանիզմով, թե հնարավոր է դադարեցնել լիցենզավորումը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցամար պարոն Բագրատյան։ Լիցենզավորումը կարծում եմ իմաստ չունի և տնտեսապես էլ նպատակարմար չի չշարունակել։ 22 թվականի փետրվարի 1-ից անցնում ենք էներգետիկ նոր մոդելի և շուկայի որոշ հատված ազատականացվելու է։ Այն հիդրոէլեկտրակայանները փոքր, որոնց պետության կողմից տրվող գնման երաշխիքը, այսինքն 15 տարին լրանում է և մնացած երաշխիք ունեցող բոլոր կայանները, մասնարոպես արևներ, կենսազանգված, որոնց երաշխիքային ժամկետը լրանում է, իրենք ազատ են միանալու շուկայի այդ էլեկտրոնային հարթակին առևտրի իրականացման և իրականացնելու առևտուրը համապատասխան բոլոր կանոններ, առևտրային կանոններն արդեն ընդունված են։ Արձագանք։ Շնորհակալություն։ Ազատականացման պայմաններում լիցենզավորման շարունակությունը երաշխավորվում է, թե հնարավոր է վերաբերական վերաբերմունք լինի որևէ արտադրողի նկատմամբ, որը օրինակ չի միանում Հայաստանի էլեկտրոցանցերին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցամար պարոն Բագրատյան։ Ոչ միայն լիցենզավորումը կշարունակվի, այլ նաև արդեն իսկ ազգային ժողովի կողմից ընդունված էներգետիկայի մասն օրենքի համապատասխան փոփոխություններով մայիսի 1-ից նախատեսվում է, որ նույնիսկ առանց կվոտավորման, եթե կայանները ցանկություն կայտեն, օրինակ արևների մասով էլեկտրաէներգիայի արտադրության և կառուցել կայաններ, ապա նրանք ազատ կլինեն համապատասխան ընթացակարգերով անցնելով, կլիցենզավորվեն և առանց պետությունից երաշխիք ուզելու դեպքում կարող են ստանալ լիցենզիա, կառուցել, միանալ այդ մատնանշած էլեկտրոնային հարթակին և առևտուր իրականացնել էներգետիկ շուկայի մեծացող հատվածում։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, այժմ հարակից զեկուցման համար ձայնը տրվում է տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Հովիկ Աղազարյանին, պարոն Աղազարյան, համեցեք, խնդրեմ։